Մարդիկ կային, որոնք մեր հավատքի կյանքը համարում էին պարակտող և ազգի ուժերը ճլատող և կրվողներից մեկը հատուկ ուզել էր ինձ հետ հանդիպել։ Մենք իրար հետ հանդիպեցինք, ինքը նշանավոր դեմք էր մեր քաղաքում։ 4 սեզոն զրույց ունեցանք իրար հետ։ Զրույցի վերջում ասեց ախպեր, քո կռիվն ավելի ուշ է։ Այո, ես չեմ մանրամասնի, թե ինչեր ենք զրույցել։ Բայց մի պատկերավոր բան եմ ուզում, ինքի միջալուց ապաշխարեց, և այդ անձնավորությունը վիրավորվել էր, և թոքի կեսը համարյացի չկար, ապաշխարեց ունենք էր դեպքում։ Ուզում եմ մի պատկերավոր նկարագրություն անել մեր հոգևոր պատերազմի մեջ։ Ես ուզում եմ, որպեսզի վերջո մենք խթապենք մեր վրայի մարմնավոր, շնչավոր, մանկության, կատնակերության այն գաղափարները, որոնք դերսուր գրքում արտահայտված են այսօր շատ-շատերի կյանքում, և զինվորի կարգավիճակը մեր համար հաճելի դա։ Ուզում եմ աճենք այդ մասը։ Պատկերացրեք, որ ինչպես ես ասեց, հեռահար բալիստիկ հրթիռներ գոյությունն են, որ ճշնամու խոցելու համար են, ճշնամու կոնկրետ ասենք շտաբը միտքը գաղափարը խոցելու համար են, և համապատասխան այդ վահանակի վրա մարդիկ կան, որ գիշեր ցերեկ հսկում են այդ սեղնաշարը, որ պետք է կամ այդ բանալին, որ պետք է բացեն, և պատրաստ ճիշտ ժամանակին ճշնամուց եկած հրթիռը պետք է ինչ անեն, օդում պետք է խփեն, ճիշտ է, սա արդեն հաղթանակա։ Երբ որ հակառակորդի հրթիռը թույլ չի տրվում, որպեսզի ընկնի քո տերիտորիա, և մեր միտքը պետք է նույն ձևով զինվի, որպեսզի այն, որ հակառակորդը դեռևս նոր է մտածում, որ պետք է իրագործի, մենք միանգամից արթուն լինելով դիմագրավել։ Եվ այստեղ մի հատ ուրախալի լուր պիտի ասեմ, թե որ այդ վահանակի վրա, այդ ձեղնաշարի վրա կամ այդ բանալիները տրված է մեզանից յուրաքանչյուրին մեր երկնային հորից Տեր Հիսուս Քրիստոս մեր հավատքի զորագլխից, այդպես գրված է, որ նա է մեր զորագլխը, և նա մեզ նաև նստեցրել է այդ վահանակի շուրջը, և դուք պատկերացրեք, որ շատ բան մենք չենք հասկանում, և երբ որ Սուրբ Փոքով լսված ես սկսում եմ աղոթել, գիտեք ինչ էր կատարվում, դա նման է նրան, որ երեխան նստի այդ ստեղնաշարի հետ խաղա։ Ինչ է կատարվելու, ճշնամու վրա ահռելի քանակությամբ հրդիռներ է գնալու և այնտեղ տեղի ունենալու ինչ հակառակորդի ավերածություն, նման բան է կատարվում հոգևոր կյանքում, երբ որ դու Սուրբ Փոքով լսված աղոթել, հավատում ես նրան, թե Սուրբ Փոքով լսված հավատացյալը այդ ստեղնաշարի շուրջ նստած անձնա, որը սեղմելով այդ կոճակները ավիրում է հակառակորդի բոլոր նպատակները, խորհուրդները, ծրագրերը եւ այլն։ Ես Սուրբ Գիրքն ասում եմ, որպեսզի Աստծո բազմատեսակ իմաստությունը եկեղեցու ձեռքով հայտնի լինի երկնքում լինողներին։ Ինչ պիտի հայտնի լինի երկնքում լինողներին, որ ես Սուրբ Փոքով լսված աղոթում եմ։ Մեկը գնում է դեպի երկինք հոր մոտ, և անբարբար հառաչանքով բարեխոս է լինում սուրբերի համար, ռազմիդաշտում գտնվողների համար, հոգևոր դաշտում, և երկրորդը հորից կանքն է բերում երկիր, թե ինչ անի եկեղեցին, և երրորդ չար է ինքը տեղյակ է լինում, որ ահա ինքը ունի տեղեր ասպարեզներ, որտեղ մուտք գործելու բացարձակ իրավունք։ Ամեն այսպիսի բաներով ամեզի Տերը զինե, Երանի թե սրանք հասկանան։ Եվ ես խոստացա, որ ձեզ պիտի ասեմ ամենակարճ ճանապարհը ստրատեգիապես չարին հաղթել։ Որն է այդ ամենակարճ ճանապարհը։ Մինչ դրան գալը ես հիշեցնեմ վերջին օրերի վերաբերյալ նշաններից մեկը, որ ասում է, որ անօրենության շատանալու պատճառով շատերի սերը պիտի ծածկվի։ Դու մենք Տեր Հիսուսը ասեց այդ մասին, և մենք բոլորս լավ գիտենք, որ ինչ կարևոր տեղ է զբաղեցնում հավատացյալի կյանքում Աստծո սերը, որի մասին գրված է, և ամենի վրա հագեք սերը, որը կատարելության կապն է, սերը կատարելության կապ։ Առաջի Կորինթոսի 13-ից 13-ում կարդում ենք, հավատ, հույս, սեր, և սրանից ավելը մեծ է սերը։ Դենեք, Աստծո սիրո մեջ գտնվող անձի ճողոպում ասա, հաղջում ասա, ամենա մեր հզոր զենքերից մեկը, որ Սուրբ Օքին գործի է դնում, այսօր և թռել է մեր մեջ, դա Աստծո սերն է։ Եվ երբ Սուրբ Օքին քո միջոցով այդ սերը ցույց է տալիս, ապա նա որ քո դեմ ճշնամի է, և դու իրան ջուր ես տալիս, հաց ես տալիս, բարկության կայծեր ես տալիս, այդպես է, սերը հաղթող է, և սերը երբեք չի անցնել, դա այն է, որի մեջ չի կարող չարը ուղղակիորեն գտնել, չարը չի կարող սիրում։ Այսօր կոնկրետ մեր նպատակը սա է, որ մենք մեր անձը պահենք։ Դրա մասին է, մեր անձը պահելու այդ ամենակարևոր չափորոշիչը սերն։ Հնարավոր է ես հավատք ունենամ, հնարավոր է գիրքն ասում է ժայռերից մեկին մեկ չէ, շարժեմ տեղից եւ այլն, բայց եթե սեր չունեմ, ոչինչ։ Սերը Աստծո նկատմամբ և իր ժողովրդի նկատմամբ, որն ամենամեծ պատվիրանները կան ասեցին, Հիսուսն ասեց, քո Տեր Աստվածը սիրեց քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ երկրով, չէ՞ կարող ես ասել։
եւ քո ընկերոջը քո անձը։ Ճայր, օրենքը եւ մարդը։ Հիմա հակառակորդը կարող է քո կյանքում դու լավ սիրուն համարներ ունենաս, համարները պահես, չմեղան չես, դու չխոսես, գողություն չանես, չանես, հնարավոր է դա դրան։ Բայց հանկարծ քո երկրորդ քույրիկի նկատմամբ ճիշտ աստծո ուզած սերը չթավ։ Կարո՞ն է հակառակորդը այստեղ հաջողի քո կյանքում։ Միանշան։ Նա չի նայելու աստվածաշնչյան քո դիտելիքներին։ Նա արդեն քեզ տեսնում է մեղքի մեջ եւ պատրաստ է, որ այդ մեղքից շտկվելու համար դու որոշակի խնդիր ունենաս հակառակորդ։ Իրոք, երբ որ մենք նայում ենք այս կտրվածքով, սերը որպես զենք, միջև մա չէիք նայել երևի թեմա, չէ՞ դեպո։ Մենք տեսնում ենք, որ ամենակարճ ճանապարհը հակառակորդի դեմ հաղթանակ ունենալու դա սերն է։ Մի հաղթվիր չարով, ապա բարիով հաղթվիր։ Հիմա երբ որ իմ մտքի մեջ հակառակորդը բերում է ամենատարբեր նեգատիվ պատկերներով իմ երկորը և քույրիկին, դրա դեմ ես ինչ եմ դնում։ Արդյոք ես ասում եմ այն մարդկապես, ես էլ եմ տեսնում, որ տենց է էլի։ Ես տեսնում եմ արդեն չարմելի միտքը բերում է, թե ասում եմ ետից գնանը, ինքը իմ եղբայրն է, ինքը իմ քույրն է և իրա մեջ բերում ասում ինչ որ ես։ Եվ այսպես ենեջ անձը, մեր անձը Աստծո սիրոն մեջ պահել է, արդեն իր երաշխիքն է, որպեսի չարը չմոտենա մեկ, որովհետև անձը երբ որ կարողանում է մեկը պահել, ինչպես գրված է, չարը չի կարողանում մոտենա։ Եթե մեկը աշխարհը սիրե, փորձերը նրանում չէ, որովհետև ամեն ինչ որ աշխարհումն է, մարմնի ցանկությունը, աչքերի ցանկությունը, այս կյանքի անբարտավանությունը հորից չէ, այլ աշխարհից։ Հիմա ես ձեզ մի հատ հայտնությունից համար ասեմ, բայց ես քեզ դեմ այս ունեմ, որ քո առաջին սերը թողել ես, ծածվել է հայտության 2-4-ում, եթե ոչ 3։ Մենք ազատվենք, որ անօրինական շատանալու պատճառով շատերի սերը պիտի սառչի։ Ուրեմն չարի նպատակը որն է, որպեսզի այդ Աստծո բանակը հաղթության չհասնի, նա ինչ անի, այդ սիրո կրակը դիմաց մար, եւ դա արգում է անօրինությունը նրանց սրտերում, նրանց կյանքում շատացնելու։ Մարդիկ աստիճանաբար Աստծո սիրո ետևից գնալու փոխարեն ուրիշ բաների ետևից են գնում, աշխարհի ցանկություն, մարմնի ցանկություն, ես կյանքի անբարտավանությունը, մարդկանց մեջ ավելի ու ավելի է շատացնում փողասիրությունը, ազնվականությունը եւ այլն, որ Պողոսը Տիմոթեին ասում է դեր շնորհելում, ինչպեսին կլինի մարդիկ, երբ առանց բայց ունենան Աստված պարտության։ Եվ այսպիսի մարդիկ արդեն իսկ ովքեր են պարտվածները, բացարձակապես պարտված։ Եթե ոսում, եթե սերը թողել է, ի՞նչ է կարծում։ Այդ եկեղեցում ասի, որ Տերը լավ բաներ է սկզբից ասում, նաև ասում է, եթե չապաշխարես, կգամ և կշարժեմ աշխարհը։ Ի՞նչ ապաշխարաշ։ Բայց գործեր ունի, գործեր ի՞նչ ասում։ Այդ գործերը մեխանիկորեն, քո սեփական անձի փառքիդ համար կարող ես նորից անել, բայց ո՞վ է իմանում քո սրտի վիճակը, քո ներսում ինչ կա։ Եղենեն շատ պաշտամունքներում եմ մեր ասեն, դրսում է արևությունները ասեն։ Ուրախացել եմ ասում այն մարդից, ինչ հրաշ եկեղեց չեն մեկել, ես ինչ լավ օրդնյալ քարոզ եղավ, ես ինչ լավ երգեցին, բայց ի՞նչ հետո։ Երբ որ այդ երգչախմբի քույրիկը, ես տեսել եմ, որ աշխարհի ամենաայլանդակ ձևով, որտեղ ընդ շորերը հագել երկար էլի, չէր երևում, իսկ հիմա այդ չեմ ասում շորտիկի կարճությունը ինչքան է, ու վերևնեն համարյա թե շոր չկա, հրամ մոտոյի վրա ու միա երիտասարդը էս, որ ես իմ հազարումի տատուների մեջ են գնացին, էդի երկող քույրիկներ օրհնա, ես չի կաց երկիտ օրհնվեցի, ասում։ Բայց դեր ես տաղանդի իրականացումը չի խոսում են մասին, որ ես անձնավորությունը իրա մեջ, Աստծո սերն, նա իրա գործն արեց և դրա դիմաց աշխատավարձ ստացած են ասորինակը։ Վերջին օրերում սայա լինելու համատարակ հարամանությունների պատկեր։ Սովորույթային ամբոխային պաշտամունքները ինչ որ սովոր են, արել են և ասում են, մենք էսպես ենք սովոր, էսպես ենք արել, մենք մի դատեք ես մեկել մենք և այլն, թողեք մեր բանջարուտ ենք, չէ, ինչպես որ շատ հորիներ ասում են, առանց հասկանալու, որ բնագրի մեջ գրված է ոչ թե տկար, այլ հիվանդ բանջարուտ է, իսկ մի սուտողներ դուք մեզ մի դատեք և այլն։ Դրանց մասին չեմ ուզում խորան, բայց այսպիսի խոսքեր ասողը մեկն է, որ հսկայական եկեղեցի առաջ, ոնց կարամ անտարբեր, իսկ ես ով ասես, որ դու հիվանդ լինելով, բանջարուտելով կարող ես եկեղեցի առաջ, ծուգիկը դա արդեն բացասական երևույթ, տկարություն է համար, չեք ուզել արկել, հարմարեք համարել ձեզ այդ պաշտամունքները, և առաջի սերը թողել են, գտել են, որ նախկինում շատ են իրենց օրենքի տակ տենշել, պահել և այլ և այլն, և ստանդարտադրությունը Աստծո շնորհքին։ Չնայած մի մտածեք, թե Աքարը, Սամսոնը կամ Սողոմոնը Աստծո մասին տեղեկություն չունեցող մարդ ու հանկարծ հարվածներ կրեցին էլ իրանց վրա։ Մի մտածեք, երբ որ Երիքովի համար Տերն ասեց անիծված է, ոչ մի բան մի վերցե, հանկարծ Աքարը ուրիշ մեղ չգործեց, ոչ գողություն էր անում,
Samson açkovs tesa dalelayin havanetsi anpayman deran berekin hamarkin Աստվածն տվեց եւ այդ իր աչքերը հանդես այն աչքերը որ Դալիլային ցանկացած եմ են տեսնում է Սամսոնի ավար նույնը Սողոմոն տանել շատ աստեցիր մարմինը իրան հաղթել է եւ ինքը այդ հաղթության դիմաց լրիվ ստրկացած վիճակում է եւ այդ կանայք իր պետքը տա այս տեսը դրան աստուն չեն սիրել դիտեմ բայց ժամանակի ընթացքում իրենց կյանքում այս կարևորը որ աստծո սերը մեզ ստիպում է որ սա մտածենք որ եթե Քրիստոս մեռել է իմ համար աշխարհի համար ուրեմն ես էլ ինձ պետք է մեռած համարեմ դրա համար եթե սա է իմ մեջ իսկապես այդ սերն է ես այդ սերը պետք է աստծո խոսքով անընդհատ ինչպես որ ասել են գոհելիք ասեն Սերը դա միած բարուկ է, որը միշտ կարիք ազդում հայտի կրա, չմարենք է, այդ կարոզը լսել եք է։ Դրա համար իմ կոչն ասեն է, որ մատների արանքով չնայեք այսօրվա երկրպագությունների պաշտամունքերին։ Երկինքը այսօրվա մեր պաշտամունքը գրանցում է։ Եվ երկինքը, Աստված ինքը ուզում է մեր պրակտիկ կյանքում, որպեսզի մենք գնանք ու քայլենք հորդորանքը ստանալուց շտկվելու նպատակով։ Եվ եթե այդպես չեն գնում, ապա լավ հիշեք, որ այնուամենայնիվ, եթե ես այսօր այսօրվա պատգամից չեմ խրատում, չեմ հորդորանք չեմ ընդունում, չեմ շտկվում, դա չի նշանակում, որ այսօրվա հրամանը չէ, այսօրվա պաշտպանում։ Տերը պահանջել է, Տերը պահանջելու է ինձանը։ Պողոս առաքյալը այդպես էլ խոսում է և ասում է, որ ինքը ուզում է, որ քարոզի ոչ թե այնպես, ինչպես որ մյուսները, ապա որ քարոզում է, որ ոչ թե մյուսները փրկվեն և իր անձը խոտերի վրա։ Այլ նույն ավետարանով, որ իր շուրթերից քարոզում է, նույն ավետարանով էլ ինքն է, և նույն խոսքերի դիմաց իրան էլ է պատասխանատու։ Եվ ուզում եմ, որպեսզի փոխադարձաբար սա հասկանանք։ Մերժեք մյուս պատկերացումները, որ մարդը ձեր քարոզեցին, լսեցին, գնացին, և այլն կամ էլ արժե լսել, 3 րոպե լսեցին, 1 րոպե ժամանակ չունեցին։ Աստուծոն մի ժամանակ է։ Թող Աստված օրհնի, ես 3 օրինակներ բերեցի, օրինակները Սուրբ Գրքում շատ շատ է, որ հոգով սկսել են, Եվ մարմնով ավարտել։ Սակայն այսօր Աստծո խոսքի այս պատգամը, որ նրանք, որ Աստվականից են ծնվել, մեղ չեն գործում, և նրա սերմը իրանցում կենում է, և իրանք անձը իրենց պահում են, և չարը չի մոտենում, ակտուալ է նաև այսօրվա համավարակ կոչված իրականության մեջ։ Եթե այսօր դու քո անձը պահելու ջանք ունես, իսկ քո անձը պահելը հավատքի մեջ հաստատվելն է, Աստծո խոսքը գերադաս համարել նա քո կյանքին, գերադասել նա, Աստծո խոսքի առաջ խոնարհվել է, հնազանդել նա, ապա 91-րդ Սամուսի լրիվ խոսքերը չի կա։ Այդտեղ ինչ ասել է Աստված քո համար լինելու։ Հասկանալի ասացին։ Թող ուրեմն Տերը օրհնի, որ ամեն օրվա վրա մենք կարողանանք վկայություններ ունենալ, որ մենք շտկվում ենք, որ մենք ընկած վիճակից, ինչպես գրված է, նրանք թեքվեցին, վայր ընկան, բայց մենք վեր կացան և կանեց։ Թող Աստված մեզ ճշմարտությամբ կոտևորի, մենք առույգ լինենք, աշխուրջ լինենք, ժրաջան լինենք, առաքինի լինենք, Սուրբ Գրքում ինչպես գրված է, այն որ վայել է Աստծո Սուրբ Հոգով լցված, Աստծո սիրով լցված, Փառատրյալին և զինվորին։ Ամեն։ Փառք տանք Տիրոջ Հոգին։